Խոսել ենք Համլետ Նազարյանի հետ, ով լիովին լսեց մեր բողոքը, իսկ մեր պահանջներ երեքը, Էրիկը ավելի ճիշտ կասի, էլի ոնց ենք պահանջում, պահանջում ենք, որ մեր հիմնարկությունները բոլորը բացեն, մեր բանկային հաշիվները կալանքներից դուրս գան եւ աշխատավարձները։ Լավ, երեխեք, սենց ասեմ, իմ կողմից, իմ հասկացածով, մենք զրուցեցինք մի հայի հետ, որի ազգանունը Նազարյան էր, քանի որ ոչ մեկի աչքերը չի խաբում, նա չկարողացավ ոչ ժամկետ ասի, ոչ լիարժեք պատասխան, նա ուղղակի լսեց, ես հասկացա, իմ կարծիքը ասեմ, որ ընդամենը ուզում էր ազգի, այստեղ հավաքված մարդկանց կրքերը հանգստացնել, բայց հասկացավ, որ իրականում, իրոք հասկացավ Նազարյանը, որ իրականում մեր պահանջը աշխատանքի տեղերը բացել, բոլոր ովքեր, օրինակ Օլիմպավանի վրա եմ ասում, Օլիմպավանի կոլեկտիվը ունի վարկեր, աշխատավարձեր, աշխատավարձերը շուտ բաժանել եւ բանկերին հրահանգեն, մեր պահանջը դա էր, որ այս մարդկանց, ովքեր դիմում են, օրինակ Օլիմպավանի մասին եմ խոսում, Օլիմպավանից աշխատողը դիմում է բանկին, ասում է, խնդրում եմ իմ վարկը դադարացնեք կամ արձակուրդ բանկային կանոններ մշակել, որ ես չվճարեմ, քանի որ Օլիմպավանը դեռ չի աշխատում։ Նազարյանը չկարողացավ ժամկետ ասի, որովհետև ոնց հասկացանք վերադաս ունի, որը վերադասն է պատասխանելու։ Արագ տեմպերով ասեցինք պատասխան տաք, նա ասեց ես չեմ կարա։ Ես հասկացա մի բան ու այդ խոսքը ասեցի։ Եթե այնտեղ ձեր վերադասները հայեր են, երկուշաբթի մեր բոլորի աշխատանքատեղերը կբացվի։ Նորից եմ ասում, ազգ, ասել եմ դա բոլորի ներկայությամբ, ասել եմ, եթե Նազարյան ջան, դուք պետք է ասեք, մեկը մյուսին ասի, մեկը մյուսին, մեկը մյուսին, գա հասնի խոսքը մի հոգի որոշի, շտապ արեք այդ ամեն ինչը, մեր աշխատանքատեղերը բացեք, մեր աշխատավարձերը շտապ տվեք, մենք անցնենք մեր աշխատանքի եւ հաջորդ հարցը բանկային հարցերն է, որը ոչ մեկը սև ցուցակ չընկնենք։ Նա նորից եմ ասում, ժամկետից չկարողացավ ասի, բայց հարցը լուրջ համարեց ու ասեց կպատասխանենք, ես էլ իրան պատասխանեցի։ Եթե ձեր վերադասները, ամեն վերադասի, որովհետև ինքը պետք է մեկին ասի, մեկը մյուսին, մեկը մյուսին, սենց ինչ-որ տեղ բարձրանա։ Եթե բոլորը հայեր են, երկուշաբթի կգնանք աշխատանքի։ Սա իմ վերջի խոսքն է։ Իսկ եթե այն որ ասում է, չենք հավատում իրանց, մնում ենք այնքան, մինչև իրանք էլ աշխատանքի չգնան։ Ես այդքան բան կասեմ։ Չէ, ես մնում եմ մի հատ հասկանամ, որովհետև Նազարյանը կարող է մի ժամ հետո ասի, չէ, всё-таки սենց, սենց, սենց պատասխան, որովհետև նրանից զգացվեց, որ դրական է տրամադրված, որ այս հարցի լուծում տա, քանի որ դա կասի, դուք ասեք, Նազարյանը ով էր, ինչ էր։ Նազարյանը պրոստ։